Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Կառավարության նիստը այսօր կարճ է տևել վարչապետի առաջարկությամբ, բոլոր հարցերը քննարկվել են չզեկուցվող ընթացակարգով։ Նիկոլ Փաշինյանը միայն անդրադարձել է Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում իրականացված ահաբեկչական գործողությանը եւ դրա նպատակներին։ Մոտ 3 ամիս Լաչինի միջանցքի Ադրբեջանի կողմից փակ լինելու պայմաններում Լեռնային Ղարաբաղում իրավիճակը սրվել է, հայտարարում է Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը հիշեցնում է, որ նախորդ կիրակի օր Ադրբեջանի զինվաճուժերի մի ստորաբաժանում դարանակալել եւ հարձակվել է Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաք Ստեփանակերտից ՈՒԱԶ Մագնիշի մարդատար ավտոմեքենայով սարայողական նպատակներով Լեռնային Ղարաբաղի հին շեն եւ մեծ շեն ուղևորվող ոստիկանների վրա։ Ոստիկաններից 3-ը զոհվել են, 1-ը վիրավորվել։ Ցավակցություն հայտնելով զոհվածների հարազատներին եւ ծառայակիցներին Փաշինյանը ընդգծում է, նրանք երեքն էլ ծնվել են Լեռնային Ղարաբաղում։ Այս հանգամանքը հատուկ կարևորություն է ստանում 2023 թվականի փետրվարի 18-ին Մյունխենի անվտանգության համաժողովում Ադրբեջանի նախագահի առած մի հայտարարության ֆոնին։ Իսկ Ադրբեջանի նախագահը Մյունխենում ընդունել էր, որ գոյություն ունի միջազգային պայմանավորվածություն, համաձայն որի իրենք պետք է Լեռնային Ղարաբաղի հայության ներկայացուցիչների հետ քննարկեն վերջիններիս իրավունքների եւ անվտանգության հարցը։ Ադրբեջանի նախագահ սակայն ընդգծել էր, թե այդ քննարկումները իրենք պատրաստվում են ունենալ Լեռնային Ղարաբաղում ծնված եւ ապրած մարդկանց հետ։ Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների առաջին հանդիպումը տեղի ունեցավ մարտի 1-ին Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ Զորախմբի կենտրոնակայանում, եւ ահա այդ հանդիպումից 4 օր անց, նկատում է վարչապետը, Ադրբեջանը ձեռնարկեց սադրանքը, որը Նիկոլ Փաշինյանը որակում է ահաբեկչական ակտ։ Դարձյալ ընդգծելով, այդ ահաբեկչական ակտին զոհ գնացին Լեռնային Ղարաբաղում ծնված, Լեռնային Ղարաբաղում ընտանիքներ կազմած 3, 2 եւ 1 երեխա ունեցող 3 քաղաքացի։ Ըստ Նիկոլ Փաշինյանի մարտի 5-ի ահաբեկչության Ադրբեջանը մի քանի նպատակ է հետապնդում։ Առաջինը Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների հետ հետագա բանակցությունների վիժեցումն ու նոր ռազմական սանդրանքի համար անհրաժեշտ ֆոն ստեղծելն է։ Այս առումով պիտի ընդգծեմ, որ Լեռնային Ղարաբաղի արտաքին գործերի նախարարությունը 3 հանդես է եկել հայտարարությամբ, արտահայտելով պատրաստակամություն շարունակելու խոսակցություն Ադրբեջանի հետ, եւ սա չափազանց կարեւոր հայտարարություն է։ Կարծում եմ, անհրաժեշտ է միջազգային հուսալի մեխանիզմներ ստեղծել, որ Բաքու Ստեփանակերտ ամփոփան եւ ինստիտուցիոնալ խոսակցություն տեղի ունենա, եւ սա վերահիշատակված միջազգային պայմանավորվածության իրացման արդյունավետ երաշխիք կարող է դառնալ։ Ըստ Փաշինյանի մարտի 5-ի սադրանքի հաջորդ նպատակն է ստեղծել կեղծապացույցներ, թե Հայաստանից Լեռնային Ղարաբաղ զենք զինամթերք է տեղափոխվում։ Վարչապետը նկատում է, այս թեման Ադրբեջանի համար կարևոր է, հատկապես արդարադատության միջազգային դատարանի փետրվարի 22-ի որոշումից հետո, երբ դատարանը միանշանակ եւ աներկբա մերժեց Հայաստանի նկատմամբ ժամանակավոր միջոց կիրառելու Ադրբեջանի պահանջը, որով Ադրբեջանը Հայաստանին մեղադրում էր ականապատումներ իրականացնելու մեջ։ Այդ մերժմամբ կառավարության ղեկավարի խոսքով արդեն մի քանի միջազգային հարթակներում Հայաստանի դեմ ավալվող անհիմն մեղադրանքները ականապատումների մասին փլուզվեցին։ Ադրբեջանի փորձերն էլ մարտի 5-ի միջադեպը ներկայացնել որպես Հայաստանի Հանրապետությունից Լեռնային Ղարաբաղ զենք տեղափոխելու ապացույց վարչապետի գնահատմամբ չստացվեց երկու պատճառով։ Ոստիկանության ՈՒԱԶ-ը ոչ թե գնում էր դեպի Ստեփանակերտ, այլ Ստեփանակերտից էր դուրս եկել, եւ երկրորդը Ադրբեջանի հարձակումը եւ նաեւ ՈՒԱԶ մեքենայի հետագիծը Ստեփանակերտից միջև դեպքի վայր նկարահանվել էր Լեռնային Ղարաբաղի ներքին գործերի նախարարության տեսախցիկ նորի կողմից, ինչից ակնհայտ էր դառնում, որ ոստիկանական ավտոմեքենայում բացի փաստաթղթերից եւ տաբելային զենքերից որևէ այլ բան չի եղել։ Փաշինյանի խոսքով Ադրբեջանը նպատակ ունի նաև արյունոտ ահաբեկչությամբ ձևավորել նոր խոսույթներ, տեղեկատվական նոր հոսքեր, որոնք կծածկեն կարևորագույն մի փաստ, որ Ադրբեջանը բացահայտ կերպով չի կատարում համաշխարհային բարձրագույն Ատյանի արդարադատության միջազգային դատարանի որոշումը Լաչինի միջանցքը բացելու վերաբերյալ։ Նիկոլ Փաշինյանը հիշեցնում է, պարտադիր իրավական ուժ ունեցող որոշմամբ դատարանը Ադրբեջանին պարտավորեցրել է ձեռնարկել իրեն հասու բոլոր միջոցները, երաշխավորելու Լաչինի միջանցքով քաղաքացիների տրանսպորտային միջոցների եւ բեռների
երկու ուղություններով անխափան տեղաշարժը։ Դատարանը շեշտել էր, որ իր որոշումը պարտադիր իրավական ուժ է առաջացնում Ադրբեջանի համար։ Հայաստանի ղեկավարը հայտարարում է, այս որոշումը 15 օր է չի կատարվում։ Ես սա բացառապես Ադրբեջանի պատասխանատվությունն է։ Դեռ հակառակը, Ադրբեջանը գնում է նորանոր սադրանքների իրադրությունը Լեռնային Ղարաբաղում էլ ավելի սրելու համար։ Այս ամենի ընդգծումով ավելի ու ավելի հրատապ է դառնում Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք անհապաղ միջազգային փաստաավակ առաքելության գործողման անհրաժեշտությունը, կանխելու համար Ադրբեջանի կողմից նոր ագրեսիայի սանձազերծումը եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին էթնիկ զտումների ու ցեղասպանության ենթարկելու Ադրբեջանի ակնհայտ նախապատրաստությունները, որոնք արտահայտվում են միջազգային դատարանների որոշումները չկատարելով, Լաչինի միջանցքը փակ պահելով, ռազմական սադրանքներ եւ ահաբեկչական գործողություններ ձեռնարկելով։ Միևնույն ժամանակ Նիկոլ Փաշինյանը վերջում հարկի համարում վերահաստատել Հայաստանի Հանրապետության տարածաշրջանում խաղաղության հասնելու ձգտումը եւ հավատարմությունը խաղաղության օրակարգին։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Արարատ Միրզոյանը Կահիրեում հանդիպել է Արաբական Միացյալ Էմիրությունների պետնախարար Խալիֆա Շահեն Ալ-Մարարի հետ, ընդգծել, որ ադրբեջանական կողմը իր շարունակական սադրանքներով եւ առավելապաշտական նկարտումներով մասշտահարավեր է նետում տարածաշրջանում խաղաղություն եւ գանություն հաստատելու ջանքերին։ Արտաքին գործերի նախարարը կարևորել է առանց նախապայմանների Լաչինի միջանցքի ապաշերջափակման հանրաժեշտությունը, այս համատեքստում ընդգծվել է հարթարադատության միջազգային դատարանի կողմից կայացված եւ իրավաբանական պարտադիր ուժ ունեցող Ադրբեջանի դեմ հրատապ միջոց կիրառելու որոշման կյանքի կոչելու հանրաժեշտությունը։ Միրզոյանը Կահիրեում հանդիպել է նաև Հորդանանի Հաշիմյան թագավորության փոխվարչապետ արտաքին գործերի և սփյուռքի հարցերով նախարար Այման Ալ-Սաֆադիի հետ, ներկայացրել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման տարածաշրջանում խաղաղություն և գանություն հաստատելու ուղղությամբ հայկական կողմի մոտեցումները։ Միրզոյանը ընդգծել է Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար իրավիճակի հանգուցալուծման և Լաչինի միջանցքը նոյեմբերի 9-ի հայտարարության դրույթներին համապատասխան վերաբացելու կարևորությունը։ Արտաքին գործերի նախարար Միրզոյանը նաև ելույթ է ունեցել Եգիպտոսի մայրաքաղաք Կահիրեում ընթացող Հարաբական պետությունների լիգայի խորհրդի նախարարական 159-րդ նիստին։ Կցանկանայի ելույթը սկսել գոհունակություն հայտնելով հայ եւ արաբ ժողովուրդների դարավոր բարեկամության կապակցությամբ։ Մենք կապված ենք միմյանց պատմամշակութային ամուր կապերով, որոնք շարունակում են հիմք ծառայել ներկայիս բարեկամական հարաբերությունների համագործակցության եւ մարդկանց միջև ջերմ շփումների համար։ Պատմության ամբողջ ընթացքում մեր ժողովուրդներն ապրել են կողք կողքի եւ կիսել միմյանց ուրախությունն ու վիշտը։ Այս առնչությամբ ցանկանում եմ անդրադառնալ վերջին զարգացումներին։ Ինչպես գիտեք, արդեն ավելի քան 2 ամիս է, ինչ Լեռնային Ղարաբաղն արտաքին աշխարհին կապող միակ ճանապարհը Լաչինի միջանցքը ապօրինի կերպով արգելափակվել է, այսպես կոչված էկոակտիվիստների խմբի կողմից, ինչն ակնհայտորեն կազմակերպված է Ադրբեջանի կառավարության կողմից։ Ավելին, Ադրբեջանը պարբերաբար խափանում է Լեռնային Ղարաբաղ էլեկտրաէներգիայի եւ գազի մատակարարումների, ինչի արդյունքում Լեռնային Ղարաբաղի հայերը հայտնվել են հումանիտար աղետի եզրին։ Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների եւ անվտանգության երաշխիքների շուրջ տեղական իշխանությունների հետ բանակցություններ վարելու փոխարեն Ադրբեջանի բարձրագույն ղեկավարությունը կոչ է անում Արցախահայությանը լքել իր ստները, նպատակ ունենալով նրանց ձգել հայրենիքից եւ կյանքի կոչել էթնիկ զտումների իր քաղաքականությունը։ Ցավոք, մեր հարևան Ադրբեջանը շարունակաբար մանիպուլացնում է Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման հարցերն ու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը միջազգային տարբեր հարթակներում, հատկապես այն կազմակերպություններում, որտեղ Հայաստանը ներկայացված չէ, ինչպիսիք են Իսլամական համագործակցության կազմակերպությունը եւ չմիավորման շարժումը, փորձելով դրան տալ կրոնական երանգ եւ օգտագործելով Իսլամական համերաշխության զգայուն գաղափարախոսությունը։ Մենք ակնկալում ենք, որ նման փորձերը կմերժվեն եւ մեր բարեկամ արաբական երկրներին չենք ներքաշի կրոնական տարաձայնությունների դաշտ։ Մենք պետք է կանխենք բացառապես քաղաքական եւ հումանիտար բնույթի խնդիրներին կրոնական երանգ հաղորդելու հետագա ցանկացած փորձ։ Հունաստան կատարած այցի շրջանակներում անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Հունաստանի վարչապետի ազգային անվտանգության հարցերով խորհրդականի հետ, ներկայացրել Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամը եւ Հայաստանի արտաքին քաղաքականության մարտահրավերները, ընդգծել Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցքը անհապաղ միջազգային փաստահավաք առաքելություն գործ ուղղելու անհրաժեշտությունը։
Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակում է ապատեղեկատվություն տարածել։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը այն մասին, թե իբր մարտի 8-ին եւ լույս 9-ի գիշերը Հայաստանի զինված ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ, չի համապատասխանում իրականությանը, նշել է Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը։ Նման հայտարարությունը տարածել նաև Արցախի պաշտպանության նախարարությունը, հերկելով եւ ապատեղեկատվություն որակելով Ադրբեջանի տարածած հաղորդագրությունը այն մասին, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները մարտի 8-ի լույսինի գիշեր կրակ են բացել Արցախի, Շուշիի, Մարտունու, Ասկերանեւ, Բերձորի շրջանների օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Իր հերթին Արցախի արտաքին գործերի նախարարությունը մեկնաբանությամբ է հանդես եկել, արձագանքելով մարտի 7-ին Ադրբեջանի պաշտպանության նախարարության կողմից տարածած եւ միջազգային հանրությանը մոլորեցնող հերթական ապատեղեկատվությանը։ Մարտի 7-ին Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը տարածել է հաղորդագրություն այն մասին, թե իբր նույն օրը Ռուսաստանի Դաշնության խաղապահների ուղեկցությամբ Ստեփանակերտ-Լիսագոր ճանապարհով անցել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ռազմական տեխնիկայի շարասյուն։ Այս կապակցությամբ հարկենք համարում ընդգծել, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած տեղեկատվությունը իրականությանը չի համապատասխանում եւ հանդիսանում է ադրբեջանական կողմի միջազգային հանրությանը մոլորեցնելուն ուղված հերթական կեղծիք։ Ադրբեջանի իշխանությունները նմանապատեղեկատվություն էին տարածում նաեւ Հայաստանից Արցախ, այսպես կոչված ականների տեղափոխման մասին, սակայն փետրվարի 22-ին արդարադատության միջազգային դատարանը բարձր մակարդակով մերժեց այդ կեղծիքը։ Միևնույն ժամանակ ակնհայտ է, որ Ադրբեջանի իշխանությունները նման կերպ փորձում են շեղել միջազգային հանրության ուշադրությունը մարտի 5-ին Ադրբեջանի զինված ուժերի կողմից իրականացված ահաբեկչական գործողությունից, Արցախի ժողովրդի դեմ շարունակվող ահաբեկչական եւ էթնիկ զտման քաղաքականությունից, ինչպես նաեւ փողնախապատրաստել հնարավոր նոր սադրանքների համար։ Ադրբեջանը հուսով է, որ Հայաստանը դրական կարձագանքի երկու երկրների միջև խաղաղության պայմանագրի հետ կապված Բաքվի առաջարկներին։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահը երեք Լատվիայի նախագահի հետ բանակցություններից հետո տեղի ունեցած մամուլի ասուլիսին։ Ալիևը նշել է, որ Բաքուն Երևանին է ներկայացրել խաղաղության պայմանագրի վերաբերյալ առաջարկ, որը ըստ նրա հիմնված է միջազգային իրավունքի նորմերի և սկզբունքների վրա։ «Մենք մեկնաբանություններ ենք ստացել Հայաստանից, ի պատասխան ուղարկել ենք մեր մեկնաբանությունները, այսպիսով գործընթացը ընթացքի մեջ», ասել է Ալիևը։ Տաջիկստանում ուժեղ երկրաշարժ է գրանցվել, այնտեղ է ունեցել Դուշանբեի ժամանակով 6:36-ին ցնցումների ուժգնությունը կազմել է 5.7 տասնորդական մագնիտուդ, օջախը 25 կիլոմետր խորության վրա։ Հավերացումների եւ տուժածների մասին թեկություններ չեն հաղորդվել։ Այսքանը կհանդիպենք ժամը 18:00-ին։